Պետիեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի եւ նրա եղբորորդու ՊԵԿ ներքին անվտանգության վարչության նախկին ղեկավար Կարեն Խաչատրյանի գործով առաջին նիստը մեկնարկեց։ Նախկին պաշտոնյաները մեղադրվում են պաշտոնավարման ընթացքում թույլ տված ենթադրյալ պաշտոնյական դիրքի չարաշահման, գույքի վատման եւ պաշտոնյական կեղծիքի համար։ Առաջադրված մեղադրանքները Խաչատրյանները չեն ընդունում։ Առաջադրված մեղադրանքները ակնհայտ անհիմն են, աբսուրդ են, դատականության ընթացքը դա ցույց կտա։ Առողջական վիճակի պատճառով Գագիկ Խաչատրյանը դատարան չեր ներկայացել։ Արկա է վիրահատության կարիք, մշտական ցավեր, հնագաշարժողական համակարգի խնդիրներ եւ հենց երեք դիմում էինք ներկայացել, որպեսզի հետաձգեն մեկ օրը, որպեսզի փորձեր ինքը եւս ներկայանալ, բայց քանի որ առողջական վիճակը թույլ չտվեց, ցավերը եւ այլն, այսօր կրկին չկարողացավ ներկայանալ, ստիպված մենք չենք առարկել, որպեսզի առանց իրեն նիստը շարունակի։ Ինչպես է որոշվել, որ գործը պետք է մակագրվի Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի կենտրոն նստավայրի նախագահ Արթուր Մկրտչյանին եւ ինչու են այս գործով բոլոր միջնորդությունները մշտապես մակագրվել մեկ դատավորի Արտուշ Գաբրիելյանին։ Այնպես է ստացվում, որ քաղաքացիների մեջ ասած, պարոն Արտուր Գաբրիելյանը կցված է բացասպես գործով որպես Գագիկ Խաչատրյանի դատավոր։ Այսինքն, այստեղ քրտին խնդիր եմ տեսնում, որ ձեր կողմից ամիջ մակագրումները կատարվել եւ այսօր ես գործը դուք եք քննում։ Էլեկտրոնային մակագրության եղանակով է կատարվում քրեական գործերի մակագրությունը։ Եթե դուք ունեք ողջամիտ կասկածներ, դրա համար կարող եք դիմել դատական դեպարտամենտին եւ համապատասխան պարզաբանումներ տան, թե ինչ եղանակով է կատարվում քրեական գործերի էլեկտրոնային մակագրությունը։ Պաշտպան Երեմ Սարգսյանի խոսքով այստեղ պատահականություն չի կարող լինել։ Պաշտպանը դատավորների ընտրության հարցում միտում է տեսնում։ Դատարանի նախագահը շատ սահմանափակ գործեր է քննում եւ հանկարծ այս գործը հայտնվում է նրա մոտ, հանկարծ նա էր մակագրում այն դատավորին, ով մշտապես կալանավորում էր, երկարացնում էր ժամկետները, այստեղ լուրջ խնդիրներ են առկա, բայց ես պայն չեմ կարող դրանց վերաբերյալ առավել կտրուկ արտահայտել, որովհետեւ ապացուցման ձևը բացակայում է։ Պաշտպանական կողմը մեղադրող դատախազ Գևորգ Սարգսյանին բացարկի միջնորդություն ներկայացրեց։ Ըստ Երեմ Սարգսյանի, դատախազը միջդատական վարույթում չի պահպանել օրինականությունը, քննությունը իրականացվել է օրենքի բազմաթիվ խախտումներով, որի մասին իրենք բողոքարկել են, իսկ դատախազը մերժել է։ Մեզ չի տրամադրվել բավարար ժամանակ գործի նյութերին ծանոթանալու համար, որպեսզի այս ավարտական փուլում այս կարևոր իրավունքից օգտվենք, միջնորդություններ ներկայացնենք պաշտպանություն, եւ երկրորդ էական խախտումը օրենքում ուղիղ գրած է, որ պետք է ամբողջ քրեական գործը մեզ ընդհանրապես ներկայացնեն, ներկայացել են որոշակի նյութեր կիսատ եւ իրեղեն ապացույցները չեն ներկայացրել։ Իսկ իրեղեն ապացույցը միջնորդել են, որ տրամադրեն, միջև էսպա չեն տրամադրել։ Դատարանը գնաց խորհրդակցական սենյակ, որտեղից վերադառնալուց հետո հրապարակեց որոշումը։ Լեվադիա Գագիկյանի պաշտպանը, Խաչատրյանի պաշտպանը, Երեմ Սարգսյանի եւ Անդան Մակյանի դատախազ Գևորգ Սարգսյանի ներկայացված բացարձակ միջնորդությունը մերժել։ Այնուհետև դատարանը քննեց Գագիկ Խաչատրյանի կալանավորման օրինականության հարցը։ Մեղադրող դատախազը ներկայացրեց կալանավորման հիմքերը եւ նշեց, որ քրեական գործով ձեռք բերված նյութերը բավարար հիմք են տալիս կարծելու, որ Գագիկ Խաչատրյանը հայտնվելով ազատության մեջ կարող է թաքնվել վարույթն իրականացնող մարմնից եւ խոչընդոտել գործի քննությանը անօրինական ազդեցություն ունենալով դատավարությանը մասնակցող անձանց վրա։ Հարցը նկատել է, որ Գագիկ Խաչատրյանի կողմից քննությունը ստացվելու ավանականությունը շատ բարձր է, քանի որ նրա երկու օրինակները Գուրգեն եւ Արտյոմ Խաչատրյանը արդեն ստարտնվել են քննությունից եւ գտնվում են հետախուզման մեջ։ Գտնում են, որ Գագիկ Խաչատրյանի նկատմամբ ընդգրկված սակայն միջոց կանանավորումը հիմնավոր է։ Մարդու գործի գրասենյակը պատրաստվում է, թափվում է չգիտեմ դրվագ դրվա։ Ուրեմն տեղում ունեցել է հեղափոխություն, բոլորը գիտեին, թե արդեն ինչքան քրեական գործեր կային, նախին ոչնչական անձանց եւ այլն այլն փակված, հատուկ վիճակի ծառայություն քրեական գործը կանչում է ազատությունը։ Չխուսափեց, չթարգմանեց։ Հիմնավոր կասկածը հերքելու համար Գագիկ Խաչատրյանի պաշտպան Երեմ Սարգսյանը դատարանին միջնորդություն ներկայացրեց ԱԱԾ-ում գտնվող ապացույցները տրամադրել պաշտպաններին։ Դատարանը մերժեց միջնորդությունը։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։